սիրով ուզում եք ներկայացնել հաջորդ համարը եւ պատկերացրեք այսպիսի մի իրավիճակ հարսանիքի հաջորդ օրը։ Ես արդեն տանն եմ, բարձրացեք վերև։ Փսլինգ չէ, փեսա։ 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 Ոայ։ Բամեր փեսան ինչպես է։ Լսեք, դուք ինձ ասցիք, որ իմ հարսանիքը կկազմակերպեք նորմալ, օրիգինալ, մաչելի գներով ու նաև կվարեք։ Ես եմ ասել։ Ես եմ ես լրիվ ախտում։ Այո։ Ինչ է պատահել։ Իմ հարսանիքը շատ վատ անցավ։ Հարսանիքը վատ անցավ։ Շատ։ Լուրջ։ Շատ։ Որելով էս քեսից թռա իմ օրեվ։ Ճոգում եմ մի բան անել, գիտես չէ՞։ Լսեք, ինչ էիք իմ հարսանիքի տերտերը դուք։ Շուտ ես ասում։ Շուտ չեմ ասում։ Շուտ ես ասում։ Շուտ չեմ ասում։ Շուտ ես ասում, որտե՞ղ ես։ Շուտ չեմ ասում։ Հալավ ասեն քո համար ինչ տարբերություն, նույն փողով ես ավելի շատ հարց եմ տվել, քան տերտերը պիտի տար։ Հլի դու որ ասիր ես տերեմ, է՞։ Քեզից հետո գիտես քանի հոգի ասա տերեմ, որ այդ աղջիկը մենակ չմնա դուստը չլնես։ Դա ինչի աղջկան հարցրեցիք դուստը իմ կույսես։ Դե դու փուշկեր ես մալի դեմքով կայնացեր, ասի պայման չես ունի։ Չէ, ես ամենից փայմել եի։ Հա, որովհետև եթե էլի կաշկաշներ կա, բան դու իմացի ասենք շախ շաշած, է, ջան։ Խոսքի ասենք են, որ ասում են արսին կողքի սենյակը հագցնում են, բան։ Չկա այնպես բան, ընդքո ջան։ Ես անձամբ գնացել եմ սենյակ, աղբեր ջան, իր անգերույներն են մենակ եղը, ինքը մեջտեղը տգլոր կայնած։ Ոս տգլոր կայնած։ Լերի տգլոր ապա։ Լերի բայց իմացի մոմենտ չի, ասենք ընկերուների մեջ տեղը դա արժ չի։ Թեմա չկա։ Բա հարցի տանից որ դուրս են գալիս, ինչի հարցի աղբորը զենքով կրակեցիք ոտին։ Բա դու խաբար չես, ղար ընկեր ինչ եղա։ Արա բա աղբեր ջան, հարցին անում եմ տնիցս աղբերը թերով ապե։ Դուրը փորս ասում կողի պատինամ մտում, արա ընկեր, այս աղջկան քաշվում եմ միան։ Ջոկերից սրան երկու հատ ոբշում թողում եմ աղբեր, այս աղջկան փրկում եմ, բան։ Հասի վնգեր, թե չէ ասում քեզ, գիտես, չէ հարցի ինչքանը լաց է, ասում քուրի ջան, ինձի բան չեղի, հանգստացի այս հարցը։ Բա հարսանիքի ժամանակ որ կռիվ եղավ, դուք ինչ եք խառնվել ու կողքից խփում։ Ախպեր, ոչմ նեմած երկար մազերով գյադակար է, դի դեմից ինձի չերծում։ Այդ մարկուրս է։ Անգեր ջան, հազար կքանստաս ներեգություն, աղբեր ես։ Ու այդ ներեգությունները, աղբեր ջան, խնդրում եմ իմ կողմից փոխանցի աղբեր ջան, այդ գյադուն։ Անպայման։ Ազապին ինչի չրփեցիք։ Դա ազապ չէ, դա ազապ ոչնի էր, անգեր։ Այսինքն։ Այսինքն, ինչքան ձերս տարա հարտակրոջը բդեմ ձերընդե էր, անգեր։ Մենք պայմանավորվել ենք, որ իմ հարսանիքի երրորդ բլյուդը լինելու է իշխան։ Թե գուպի։ Չէ, իշխան։ Թե գուպի։ Չէ, իշխան։ Թե գուպի։ Լավ, թե կուս գուպի։ Քի գուպի չկար սեղաններին։ Որելով գուպին ո՞վ է դնում սեղանի վրա։ Որելով, անգեր ջան։ Ես իբրև ջոգել եմ, քո ստիլը հենց լոխի մեջ է, էլի ոնց, հա։ Քայլերը դեպի լաշարը, հա։
մտածի աշտիկ հապը մի օր ալում է դիպտի հիշվիտ զման մի աշտիկ։ Իսկ իմ հարսանիքի տարոսիքները բերդից ուղարկած փոքր խմորից խաչեր։ Կարող մի հատ ասես խեր հարսը բուկետի տեղը լիմոն կա շպրտում։ Հա, ինչ էր հարսը բուկետի տեղը լիմոն կա շպրտում։ Որտեղ բուկետը մի օքի է կարում բռնի, իսկ լիմոնքեն կապ չունի ով է բռնում, սաղին է ասնում է։ Բա հարսի պարը ինչ է սոտվիով նկարում։ Հարսի պարը ախպե սոտվիով նկարում է, որ մանտաժով պլավնի կպնի առաջի գիշերված կրիտի կամերային։ Պարզը, ես մեր պայմանավորված գումարի երկրորդ կեսը ձեզ չեմ վճարում։ Ոչ ես տալի։ Տենց, իմ հարսանիքը շատ վատ անցավ։ Հա մի դունգեր ջան, թողը տեստը քեզ մնա։ Ես կի Вообще դու ինձ չես տեսնա սանից հետո, ու եթե ես հարսանիք վալյուս կնեմ, դու չգաս այդ։ Ոստի մի հատ հարստամ, էլի ոչ եմ գնաց։ Կարմի խնձոր եղավ։ Չէ, իհարկե։ Չէ՞ եղավ։ Չէ։ Էդուլ, արա ասում եմ հետ ենի արա, ասի չէ։